Բիզնեսը եւ քաղաքականությունը տարբեր պատասխանատվություններ են։ Գործարարը կառավարում է սեփական ռիսկը, քաղաքական գործիչը կառավարում է հանրային կյանքը, պետության կայունությունն ու մարդկանց ապագան։ Քաղաքականությունը հասարակագիտական գործունեություն է։ Այստեղ որոշումները չեն ընդունվում միայն հաշվարկներով եւ շահույթով։ Այստեղ անհրաժեշտ է հասարակության կառուցվածքի, սոցիալական հարաբերությունների, արժեքների եւ հավասարակշռությունների խորքային ըմբռնում։ Մարդը կարող է շատ արդյունավետ լինել իր նեղ բիզնես ոլորտում եւ միևնույն ժամանակ անպատրաստ պետություն կառավարելու համար։ Պետությունը բիզնես, ժողովուրդը հաճախորդ, իսկ ընտրությունները ներդրումային նախագիծ չեն։ Այն պնդումը, թե ես հաջողակ եմ, հետևաբար ամեն ինչից լավ եմ հասկանում, խոսում է ոչ թե առավելության, ուժի, այլ պետության մասին մակերեսային պատկերացումների մասին։ Պետությունը պահանջում է սկզբունքներ, գիտելիք եւ պատասխանատվություն, ոչ թե անձնական հաջողություն առանց գիտելիքի, ծրագրերի եւ պատասխանատվության։